կրկնում եմ, այս մարդը քաղաքական առումով 7 կաշի փոխած գործիչա։ Բա մեկը հարց չի տալի, բա որ 96 թվականին արդեն Ղարաբաղի խնդիրը լուծված բրծացել էր, ձև չկար Ղարաբաղի դրոշման իրավունքի։ Արդեն Ղարաբաղի հարց չկար, ասում հայկական հարցեր։ Բա 2014-ին պարլամենտում ո՞նց էր կոմ քվեարկում Արցախի անկախությանը։ Նիկոլ։ Բա 2015-ին ո՞նց էր ասում երրորդ նախագահը իրավունք չունի որևէ փոխիչման գնա։ Բա թիմակիցները ո՞նց էին գնում Աղդամում նռներով նկարվում, ասում էին Աղդամն իմ հայրենիքն է։ Նիկոլ, բա ո՞նց էր գնում Շուշիում Տերնգի պարում, դու էիր ազատագրել է Շուշին։ Ո՞նց էր Արայիկ Հարությունյանի ինագուրացիում Շուշում գնում ելույթներ ունենում։ Ո՞նց էր պարլամենտում վարչապետ դառնալու ելույթի ժամանակ Արցախահայերին դիմում, ասում այն բոբո հանրապետականները Կասկածի տակ են դնում, ասում են Արցախի հարցը կարող է վտանգվի, բայց ժողովուրդ ջան, սիրելի Արցախահայեր, դիմում եմ ձեզ, դուք համոզված եղեք, որ Թավշյա հեղափոխությունը բերելու է Արցախին դրոշման իրավունքի, միջազգային ճանաչման և Արցախի Արցախահայության իղձերի իրականացման։ Բայց մարդկաց հետ էս խոստացել, Արցախահայության իղձերը անհայերենի կանտում մնալներ, թուրքական յաթաղանի տակ մնալներ,